երբ որ մեղավորը հավատքով արթանանում է։ Աստվածաշնչի կենտրոնական անձը Քրիստոսն է։ Իրական չափանիշը սա է, ովքեր որ շեղված են Քրիստոսի ավետարանից, նրանք աղանդ են։ Թե մեղավորի, թե արդարի համար ճանապարհը ավետարանն է։ Որպես Տիրոջ հետևողներ խաչ ունենք կրելու, ամեն օրվա խաչ։ Եվ եթե Հիսուսը մեղանչացն էր, Սուրբ Աստված նրան հարություն չէր տա։ Թող օրհնվի մեր Տիրոջ անունը, մեր Տեր Հիսուս Քրիստոսին փառք լինի։ Ամեն ինչի համար շնորհակալ ենք Աստծուն։ Մատթեոս ավետարանից 23-րդ գլխից պիտի մի հատված կարդամ։ Եթե հիշում եք, 23-րդ գլխում Տեր Հիսուս Քրիստոսը խոսում էր ժողովրդի հետ, իր մոտ հավաքված ժողովրդի հետ, և հիմնական թեման այդ ժամանակվա, այսպես ասած, հոգևոր առաջնորդներն էին, հայտնի, երևելի, դրված, իշխանություն ունեցող առաջնորդները, որոնց մոտ ժողովուրդը գնում էր, որոնցից հոգևոր խոսք էր լսում, որոնցից հոգևոր ծառայություն էր ընդունում, և Տերը, ասենց ասած, անհրաժեշտություն համարեց, որպեսզի նրանց մասին ներկայացնի ժողովրդին։ Իրակ շատ կարևոր է այս հարցը, թե մարդը ումից է լսում Աստծո խոսքը, ում է այս հարցում իր համար դրել, որ իրեն առաջնորդի, իրեն սովորեցնի, իրեն կրթի, իրեն ճանապարհ ցույց տա, ով է իր համար այս հարցում հեղինակություն։ Սա կարևոր է։ Ըստ դրա էլ, իհարկե, ոնց որ ասած, կերևա, թե մարդուն կհասնի Աստծո օրհնությունները, թե ոչ։ Վերջապես, երբ որ Տեր Հիսուս Քրիստոսը, օրինակ, խոսում էր փրկության մասին, Տերը չէր ասում, պատահական մարդկանց խոսքով պիտի ձեր մեջ հավատք ձևավորվի, ով խոսա այլ կարևոր չի, կարևորը սա է, որ հավատ ձևավորվի, չէ, ասում էր, ինչպես հավատան, եթե չլսեցին, ինչպես լսեն, եթե նրանց չխոսվի, չէ, ինչպես խոսեն, եթե չուղարկվեն, այսինքն սրանք մարդիկ են, Աստծուց դրված, Աստծուց ուղարկված, այն կարելի ասել հերթականությունը սա է, Աստված պիտի իր ծառաներին, իր մարդկանց ուղարկի, նրանք պիտի խոսեն, նրանց խոսքի վրա պիտի լինի Աստծո ներգործությունը, որտեղ նրանք Աստծո ծառաներ են, Աստծո խոսք է խոսում, Աստված է նրանց դրել, հետեւաբար Աստված էլ պիտի ներկայությունը իր ապացուցի, հաստատի, գործի, և մարդիկ պիտի հավատան Աստծո խոսքին, և հավատքը պիտի բերի փրկություն, այդպես է, այսինքն շատ կարևոր է այս հարցը, և հենց այս պատճառով մեր Տեր Հիսուս Քրիստոսը նաև ժողովրդին ոնց որ ուշադրություն դարձրել տվեց այդ օրերին առաջնորդների վրա, և կուզեմ կարդամ, օրինակ, առաջին մասով Մատթեոս ավետարան 23-րդ գլխից, հենց առաջին մասը, որ 1-12 խոսքերը, որ ասում է, այն ժամանակ Հիսուսը ժողովուրդներին և իր աշակերտների հետ խոսեց և ասեց. Մոսեսի աթոռի վրա դպիրները և փարիսեցիները նստեցին, արդ ինչ էլ, որ ասեն ձեզ պահել, պահեցեք և արեք, բայց նրանց գործերի պես մի անեք, ոտև ասում են, բայց չեն անում, որովհետև ծանր և դժվարակիր բեռներ են կապում և դնում մարդկանց ուսերին, բայց իրենց մատով չեն ուզում շարժել նրանց, և իրենց բոլոր գործերը անում են մարդկանց երևալու համար, և իրենց հանդերձների քղանցները մեծացնում են, սիրում են ընթրիքներում առաջին բազմոցը, և ժողովարաներում առաջի աթոռները, և փողոցների մեջ բարևները, և մարդկանցից ռաբի, ռաբի կոչվելը, բայց դուք ռաբի չկանչվեք, որովհետև մեկն է ձեր ուսուցիչը, Քրիստոսը, և դուք ամենքդ եղբայր եք, և երկրի վրա մեկին ձեզ հայր չկանչեք, որովհետև մեկն է ձեր հայրը, նա որ երկնքումն է, ոչ էլ ուսուցիչներ կանչվեցեք, որովհետև մեկն է ձեր ուսուցիչը, Քրիստոսը, և ձեզանից մեծը թող ձեր ծառան լինի, և ով որ իր անձը բարձրացնե, կխոնարվե, և ով որ իր անձը խոնարեցնե, կբարձրանա։ Տեսեք, ասես Մոսեսի աթոռի վրա, այսինքն առաջնորդական գործեր, չէ՞ Մոսեսը անում, հենց դա նկատին, ասում է, մարդիկ նստեցին, դպիրներ, փարիսեսներ, և խոսես նրանց վիճակի մասին, ներկայացես, որ սրանք այս մարդիկ իրականության մեջ կեղծավոր մարդիկ է, որտեղ շատ տեղերում հենց այդպես էլ ասում էր, վայ ձեզ, դպիրներ, փարիսեսներ, կեղծավորներ, ու բացահայտում էր ինչում նա իր կեղծավորությունը, օրինակ, այստեղ ասում է, այս մարդիկ
խոսում են Աստծո խոսքը, բայց այսինքն խոսում են սովորեցնելու համար եւ կարծես թե այսպես ուշադրություն դարձնելու, որ սա անհրաժեշտ է, կարևոր է, կյանքի համար է, դու պիտի լսես, դու պիտի հնազանդվես, բայց ասում են իրանք մատով չեն կապտում դրան, մատով չեն շարժում այդ բեռը, չեն անում, այսինքն կեղծավորություն է, երբ որ դու սենց ասաս կրակոտ, սենց բոցավար սրտով, սենց բան ես անում, սովորեցնում ես Աստծո խոսքը մարդկանց, մղելով, որ նրանք պահեն, ու իրանք, դու չես պահում, դու կեղծավոր մարդ ես, եթե կարևոր է, իրոք կարևոր է, առաջինը դու քո անձի համար դա կանես, քո անձին լավություն անելով, հասկանալով, որ ճիշտ է դա, բարին է դա իմ համար, ես կանեմ, բայց ուրիշին ասում, ճիշտը դա է, բարին է դա, ու չեմ անում, կեղծավորություն է, կամ փառասիրություն է այս մարդկանց, ասում են, իրանք սիրում են մեծարվեն, պատվի արժանանան, իրանց ծառայեն, իրանց բարևներ տան, եթե մի տեղ պիտի նստեն, իրանց անպայման առաջի տեղերում նստեցնեն, բարձր տեղեր, պատվավոր տեղեր, պատվավոր մարդկանց կողքին, իշխանությունների հետ, գուցե, եւ ասում են, ամեն ինչ որ անում են, այս ինչա, երև փառամոլությունից է, նաև երևալու համար, երևալու համար են այս բաները անում, որ ցուցամոլություն, այս կանեն, այն կանեն, որոշ բաներ կանեն, բայց ցուցամոլություն է, դա ոչ թե ի սրտե, սիրով, սրտանց, եւ ինչու էր Տերը ասում, որ այս բաները ցույց տալիս իրանց ժողովրդին, որպեսզի նրանց չնմանվեն, առաջինը սա, որպեսզի նրանց չնմանվեն, որպեսզի նրանց չընդունեն, որպես իրենց առաջնորդ, իրենց ուսուցիչ, իրենց հայր, սենց ասած հայրական խրատու, հոգևոր առաջնորդություն տվող, որովհետև Սուրբ Գիրքը այս ավակայություն տալիս, ումից ինչի մեջ աշակերտվեցիր, ումը որոշել ես, ումից ուզում ես ինչ-որ բան սովորես, նրան էլ գնալով կնմանվես, բնական է։ Հենց շարունակության մեջ Տեր ասում է, այս մարդիկ քաղաքից քաղաք են ասում, ծովից ծով, որպեսզի իբր թե Աստծո խոսք վկայեն, ասում է, ով իրանց լսում է, իրենցից երկու պատիկ, այսինքն կրկնակի անգամ ավելին, գեհենի որդի են դարձնում։ Այս, այսինքն ինչու համար, ինչու դարան, պիտի դառնան, անխտիր կդառնան, որովհետև նրանք են ուսուցիչը, սովորեցնում են այն, ինչ որ, ոնց որ ասած, իրանց ընդունածն է, բանն է, և այսինքն իրանց են նմանեցնում։ Պատական չի, որ Աստված ասում է, Տեր ասում է, դուք ոչ մեկին ուսուցիչ մի անվան է, Քրիստոսն է ձեր ուսուցիչը, ինչու համար, որովհետև Աստված որոշել է մեզ բոլորիս Քրիստոսին նմանեցնի։ Եվ այն, ոնց որ ասած, բարձրագույն հեղինակությամբ, որի խոսքը պիտի առանց որևէ բանի, ասենք, հակաճառելու և վիճաբանելու ընդունենք, դա Քրիստոսի խոսքն է, մնացած խոսքերը մենք կարող ենք քննել, սենց ասած այն առումով, որ անգամ ինչ-որ տեղ էլ բան անենք, թե ճիշտ է ասում, թե չէ, եթե ճիշտն էլ կա, դա Քրիստոսի խոսքի հետ համեմատելով պիտի երևա։ Այսօր օրինակի համար մեկը կարող ասի, բայց դեպքում եթե տենց ասեմ, խնկո, այսօր ուսուցչի գործ կատարում, այս սա է, որ այո, մենք պիտի Քրիստոսի խոսքը մեր համար որպես ուսուցչի խոսք ունենանք, և եթե մեկն էլ Քրիստոսի ծառայա, Քրիստոսի կողմից խոսումա, մենք պիտի նայենք, նա մեր ուսուցչի խոսքն է խոսում, թե ոչ։ Եթե այո, մենք ընդունենք իրա ծառային, եթե ոչ, իրավունք ունենք չընդունել, ասել, որովհետև Քրիստոսը քո նման չի խոսում, գնա մեզանից։ Իրավունք կա, որովհետև մեր ուսուցիչը Քրիստոսն է։ Մենք որոշել ենք նրան նման լինենք, նրա նման ապրենք, մտածենք, գործենք, վարվենք, ոչ թե որևէ մեկիս։ Թող Աստված օրհնի մեզ այս բաների մեջ։ Նույն Մաթեոս Ավետարանի 23-րդ գլխի 29-ից 36-րդ հատվածում էլ այսպիսի բան խոսեց այդ ժամանակվա առաջնորդների մասին. «Վայ ձեզ դպիրներ և փարիսեցիներ, կեղծավորներ, որ մարգարաների տապանները շինում եք և արթարների գերեզմանները զարդարում, և ասում եք, եթե մենք լինեինք մեր հայրերի օրերումը, մասնակից չենք լինի նրանց հետ մարգարաների արյունին»։ Ուրեմն դուք ձեր մասին վկայում եք, թե որդիք եք մարգարեներին, սպանողներին, և դուք ձեր հայրերի չափը լցրեք, օձեր, իժերի զավակներ, դուք ինչպես եք փախչելու գեհենի դատաստանիցը։ Դրա համար հայ ես ձեզ մոտ մարգարեներ և իմաստուններ և դպիրներ կուղարկեմ, և նրանցից կսպանեք, և կխաչեք, և նրանցից ձեր ժողովարաներում կտանջեք, և քաղաքից քաղաք կհալածեք, որպեսզի ձեր վրա գա ամեն արդար արյուն, որ երկրի վրա թափվել է,
Արթար Աբելի արյունից մինչև Բարաքիայի որդի Զաքարիայի արյունը, որին սպանեցիք տաճարի ես սեղանի մեջտեղը։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, այս բոլոր կգա այս ազգի վրա։ Ինչ է, թե ինչի մեջ է հանդիմանում այս մարդկանց, ասում է դուք Փարիսեսներին եւ դպիրներին, այսինքն այդ ժամանակվա առաջնորդներին, ասում եք, որ եթե մենք մեր հայրերի օրերումը լինեինք, մենք նրանց գործերին մասնակից չենք լինի եւ մարգարեներին չենք սպանի։ Այսինքն գիտենք, շատ մարգարեներ Տերը սենց ասած ժամանակի մեջ բարձրացրեց, որոնք գնում էին Աստծո խոսքն էին խոսում, բայց բոլորին սպանողներն էլ հենց կարելի ասել այդ առաջնորդներն էին, այդ ժամանակվա առաջնորդներն էին։ Նրանք սպանում էին, հալածում էին, նեղում էին։ Եվ ինչ է ասում, ասում է դուք հիմա ես եք ասում, իմանալով այդ պատմությունները, ասում եք, եթե մենք լինեինք այդ օրերում, մենք չենք մասնակցի նրանց այդ չար գործին, մեր հայրերի օրերում։ Ասում է հենց այն փաստը, որ դուք նրանց դեռևս ձեզ հայր եք անվանում, այսինքն չեք մերժել նրանց, անվանում եք նրանք մեր հայրերն են եղել, ուղղակի սխալ են գործել։ Եվ հիմա էլ կարծես թե ընդունում եք, նրանք մեր հայրերն են եղել, այսինքն նրանք հոգևոր առաջնորդություններ, դրվասներ են դրել, եւ մենք հարգում ենք դա, եւ մենք ընդունում ենք դա, ուղղակի հարցեր կա, որոնցում սխալ են, մենք նրանց սխալին չենք մասնակցի։ Ասում եմ, հենց սրանով ապացույց եք տալիս, որ դուք չեք ձեռք քաշել նրանցից եւ նորից ձեր հայր եք համարում։ Հայր դա նշանակում է դուք էլ նրանց որդիներ։ Եթե որդին է, նշանակում է նրանցից, ասենց ասած, նրանց նման, ամեն որդի իր հորը նման է, չէ, այդպես չի։ Հենց նրանց նման, այսինքն դուք ձեր կապն եք տեսնում, այնպես են ինչպիսին, նրանք մեր հայրերն են, ուղղակի սխալներ են գործել։ Բայց ինչ է Տերը ասում, ասում է դուք սրանով ասում եք, որ վկայում եք, որ որդին եք մարգարեներին սպանողների։ Այդ մարգարեների սպանողների որդիներն եք ձեզ համարում, որտեվ հայր եք անվանում, ու ինչ, ասում եմ, եւ դուք ձեր հայրերի չափը լցրեք, գիտեք ինչ նշանակում ձեր հայրերի չափը լցրեք, այսինքն ինչ որ կսենց ասեմ, ինչ չափի մեջ էին իրանց, ինչեր էին անում, ինչեր էին կատարում, այդ չափը կլցնեք, դրա հենց այդպեսին կլինեք, կանեք այդ բաները, ու շարունակության մեջ ասում եմ, օձերի եւ իժերի զավակներ, դուք ինչպես պիտի փախցեք Գեհենի դատաստանից, օձերի եւ իժերի զավակներ, օձից ծնված օձ, հա, չէ, իժից ծնված իժա, այսինքն եթե այդպիսիներին հայր եք անվանում, այսպես է կարելի ասել, դուք էլ նրանց նման եք, եթե դուք նրանց գործերը տեսնելով, վարմունքը, առաջնորդությունները ժամանակին որ արել են տեսել եք, բայց էլի հայր եք անվանում, ուղղակի սխալներ ունեմ, մենք չենք մասնակցի, կարծես թե դուք էստենց արդարացնում ես, մենք իրանց նման չենք լինի, բայց էլի մեր հայրն են, ուրիշը չեն, որ ձեր չեն քաշի, ունենք չունենք դրանց ունենք, սենց ասած, ասում է դուք սենց ասած նրանց նման եք եւ նրանց չափն էլ կլցնեք, ու շարունակության մեջ ասում է ինչպես, ես կուղարկեմ մարդիկ, ես առիթներ կտամ ու կապացուցի, որ դու կտես ձեզ խափում եք, թե մենք նրանց նման չենք անի, ասում է մարդիկ կուղարկեմ, Աստծո մարդիկ, կարդացինք, ասում է ժողովարաներից կհալացեք, կսպանեք, քաղաքից քաղաք կհալացեք, այսինքն կանեք նույնը, ինչ որ ձեր հայրերը, այսինքն չափ իսկապես կլցնեք։ Իհարկե, ինչու անպատճառ պիտի այսպես լինի, բնական Աստված անել չի տալիս, այսպես ասեմ, որ Աստված շահագրգռված այդպիսիներին վատը, այդպիսիներին վատը դառնան, չէ, Տերը պատճառը ասում է, դուք ձեր կապը տեսնում եք, դուք ձեր ընտրությունով նրանց համարում եք ձեր հայրեր, նրանց, այսինքն նրանցից ծնված նրանց նման, ուրեմն նրանց նման էլ կվարվեք։ Իսկ ինչպես կարելի դրանից ազատվել, նրանց մերժելով որպես բնականահայրեր։ Եթե դուք մերժեք, այդպեսին չեք լինի։ Եթե դուք ապաշխարայիք ուտեղ կա, Տերը ասում է, երբ որ դուք խոստովանեք ձեր մեղքերը, հետաքրքիր է Տիրոջ խոսքը, ասում է, երբ ես ձեզ կլսեմ, երբ ձեր աղոթքը կլսեմ ու ոնց որ կայցելություն կանեմ, ողորմություն կանեմ, բժշկություն կբերեմ, ետ կդարձնեմ ձեր չարիքը ձեր վրայից, ասում է, երբ որ դուք խոստովանեք ձեր մեղքերը, եւ ասում է, ձեր հայրերի մեղքերը, իսկ երբ որ դուք կդատապարտեք ձեր հայրերի արած եւ կմերժեք նրանց, չեք համարի նրանց, ասենք ասած ձեզ նրանց որդիներ են առումը, որպես թե ձեր առաջնորդներ, որոնք հեղինակությունն են, որոնց պիտի լսենք, էլի թեկուս մի քանի սխալներ ունեցել են։
այն ժամանակ, երբ որ կմերժեք այս բանը, կդատապարտելու վաղոդ քականեք, ես կլսեմ ձեզ և կօրհնեմ ձեզ։ Ես դրա համար առաջի այն օրինակը բերեցի, որ իսկապես, երբ որ այդ հարցը լուծվեց, այդ մարդու մոտ ողորմություն եղավ, փրկություն եղավ։ Ուրեմն ոչ մեկ թող չխափե այն բանով, օրինակ իրեն, որ այս ժամանակի մեջ էլ, սենց ասած, այդպիսի մարդիկ կան, որոնք ժամանակի մեջ սենց շատ չարություններ են արել, հիմա էլ անում են, բայց մարդիկ ձեռ չեն քաշում նրանց իրենց հայր անվանելուց, հոգևոր հայր նկատի ունեմ էլի, ոչ թե ֆիզիկական հայրի մասին չի խոսքի, ինձ թվում է հասկացանք, չես կամ խոսացի, էդի չնշեցի, գուցե մեկը ֆիզիկական հոր մասն է մտածում, չէ, հոգևոր, այսինքն հոգևոր հարցերում նորից իրան առաջնորդ է տենում, մերը, այսպես եւ այլը, հա, ես տենում եմ, որ իրանք սխալ են, դες մարդիկ կան, մարդկա, որոնց մասին որցու խոսում ես, ասում ես, այ մարդ, ես մարդկանց հետևից ընկե գնում եք, բայց նայեք ինչ տեսակ մարդիկ են, հա մենք տեսնում ենք, որ իրանք այդպիսին են, երկու պատմություն դու ես պատմում իրանց չարությունների մասին, 12-ը իրանք են պատմում, բայց դե մերն են, մենք պիտի լսենք, դեր ասպա դուք էլ նրանց նման եք լինելու, ուրիշ ձև չեք կարա լինեք, որտև դուք ոնց որ վկայություն եք տալիս, որ իրանց որդիներն եք, ուզում ես ապաշխարես, ուզում ես պտուղ տաս աստուն, ուզում ես նրանց նման չլինես, ձեր քաշի, տիրոջը նայ, տիրոջը ազանդվի, քեզ մի խապիսանը, որ ես տեսնում եմ նրանց նման չեմ լինի, ես հասկանում եմ իրանց սխալները, ես իրանց սխալները չեմ գործի, դեր ասեց, դուք հիմա ասում եք, հասկանում եք, իրանք սխալ են արել, ես օրինակով ապացուցել եմ, որ դուք նույնն եք անելու, մարդիկ եմ ուղարկելու, նույն բանը իրանց գլխին եք բերելու, ինչ որ ձեր հայրերը ժամանակին մարգարեների գլխին արեցին, այն ոչ, գիտեք, երբ որ մարդը վկայում է, ասենց ասեմ, ընդունում է այս բանը, որ այսինչները իր առաջնորդներն են, այդ նշանակում է նրան վրա ներգործող, նրան առաջնորդող հոգին իր վրա է թույլ տալիս, որ գա, լավ, վատ, պատական չի, որ Տերը բերեցի խոսքի մեջ, ասում է, իմ ուղարկողի խոսքով դուք պիտի իմ խոսքին հավատաք, որովհետև իմ ուղարկողի հետ եմ ես, նրա խոսքի մեջ, նրա, ասենց ասած, հետ իմ հոգին է, երբ որ դուք կլսեք նրա խոսքերը, իմ հոգու ներգործությունը ձեր վրա կգա, երբ որ կընդունեք այդ խոսքերը, կընդունեք այդ հոգին, որ նրա վրա կա, նմանապես նաև հակառակը, այս մյուս կողմը, երբ որ այդ հայրերին կընդունեք, հայրերի վրա ներգործող հոգին կգա, այն հոգին, որ մարգարեներ սպանել է տվել այդ հայրերին, այդ հոգին կընդունի մարդը, եւ պատահական չէ, որ թույլ տալով դա նաև ինքն էլ այդ գործի, ասենց ասած, գործ անող, պոտենցիալ անող կդառնա, եւ ապակապացույցներ ժամանակի մեջ կերևա դա, որ այդպես է, ուրեմն Աստված թողորդն է, սարցում ենք լուրջ նայենք, եւ եթե բաներ կա, որ ձեռք քաշելու ենք, ապաշխարելու ենք, իրոք ապաշխարենք, ես հայրերի հարցում նկատի ունեմ,